Տանը ընտանիքով երբևէ չի եղել, որ դրսում ինչ։ 2008 թվականին, երբ գործուղում էի գնացել, 2008-2009 այդ փոխվող տարում, երբ գործուղում էի գնացել Գերմանիա, միակ դեպքն է եղել, որ Գերմանիայում եմ նշել և 2 տարի բանակում եմ նշել Զորամասում։ Լինելու է հրապարակում այս տարի։ Կարծում եմ հենց դեռ վերջնական որոշում չունեմ, քանի որ մայրս տանը մենակ պետք է լինի, ինձ թվում է կարող է իրեն մենակ չթողնեմ, մնամ իր հետ նշեմ ու միանգամայն 12-ը խփի ու գամ հրապարակ։ Հրաժարվելու եք կամ միգուցե մայրիկիս հետ միասին գանք հրապարակ, ցավոք սրտի երեխաներս այստեղ չեն, որ իրենց հետ գամ հրապարակ, անցած տարի երեխաներիս հետ մեր տանն ենք նշել, այս տարի երեխաներս արտերկրում են, ես ու մայրս, եթե ստացվի մայրիկիս հետ գալ հրապարակ, կգանք հրապարակ, եթե ոչ, կնշենք մեր տանը։ Հրաժարվել եք բլինչիկից և խոզիպտից։ Մինիմալիզացրել ենք, մինիմալի ենք բերել, եթե կարծես պասուց տոլմա ենք, քանի որ շատ ենք սիրում, պասուց տոլմա, խոզի բուտ չենք պատրաստելու, բլինչիկ չգիտեմ պատրաստի թե չէ, ես մեծ հաշվով չեմ այդպես խորանում այդ խոհանոցային աշխատանքների մեջ, ուղղակի գիտեմ, որ հիմա պասուց տոլմայի աշխատանքներ ատարվում մեր տան մեջ։ Օգնում եք։ Ես օգնում եմ այս տարի, քանի որ բուտ չենք պատրաստում, չեմ օգնում, սովորաբար այդ բուտ կոչեցյալի ես եմ պատրաստում, սիրում եմ պատրաստել։ Ինչո՞ւ մարեք սովորաբար հատկացնում ամանորին։ Չկա այդպես, հա, որ այսքան գումար եկեք, պետք է հատկացնել ամանորի ծախսերի համար, ընթացիկ ծախսեր, ասենք, չգիտեմ, մայրս մի ցուցակ է տալիս, գնում եմ այդ ցուցակով առևտուրնանում եմ, չեմ կարծում, որ շատ գումար է ծախսվում, երևի ընդհանուր առմամբ չի գերազանցի մի 50-60 հազար դրամը, ըստ էության։ Շատ համեստ ենք մենք անում, որովհետև ընդունում ենք, որ այդ ավելորդ ճոխությունը սեղանների վրա դնել, հետո մնա, փառք Աստծո, խանութները լի են, եթե կարիքա լինում, որ պետքա տուն մարդ կա, գնում եմ, առևտուր եմ անում, բայց նախորոք է, այսպես մի քանի 100 հազար դրամ ծախսել և սեղաններ դնել և այդ սեղանին այդ ամեն ինչը մնա, եթե իմանում եմ, որ մոտակա օրին մեր տուն պետք է հյուրեր գան և սեղանի պարունակությունը չի հերիքում, իջնում ավելացնում եմ։ Եվ ձեր կան նվեր, որ ցանկացել եք մանկուց, բայց չեք ստացել։ Չէ, չեմ կենտրոնացել, չունեմ որևէ այդպիսի ինչ-որ, հա, նվեր, մի քիչ տենց նյութականի հետ այդքան սեր չունեմ, այլ ինչ-որ չգիտեմ, ավելի հոգեպես, չասեմ նվերներ, ավելի ներդաշնակ եմ սիրում լինել, ավելի տենց ցանկություններ իմ մոտ լինում, այ ասում են երկու տարի ինչ կուզեիք, ինչ նվեր կուզեիք, ինձ մոտ շատ ավելի, հա, հոգեկան ներդաշնակության հետ կապված, հա, հանգստության հետ կապված ցանկություններ են առաջանում, քան ինչ-որ նյութական, չգիտեմ, ես ինչ-որ դրանք չեմ արժևորում այդքան էլ։ Հնարավոր է վարչապետի հետ նշեք ամանորեն։ Չեմ բացառում, որովհետև գնալու եմ հրապարակ, հետո չգիտեմ ինչ պլաներ ունենք։ Եվ ձեր ամանորյա շնորհավորանք։ Շնորհավորում եմ բոլորին, մաղթում եմ, որ 2020 թվականին ապրենք խաղաղ և ընտանիքներում լի սիրով։